Ֆորտունայի եթերում լրատվության ժամը, դուք դիտում եք մոլորակը գլխավոր թողարկմամբ, բարև ձեզ։ Եվ այսպես կառավարության ղեկավարը մայրաքաղաքում պատասխանելով լրագրողների հարցերին ամփոփել է իր պաշտոնավարման 1 տարին, նա շարունակել է պնդել, որ աշխարհը շուռ են տալու, ինչպես փորձել է պարզել Արահիտ Կարապետյանը, ով վարչապետ Կարապետյանից հետաքրքրվել է, թե ինչ սպասել Լոռու մարզում։ Բարի ձեզ, սարգելի գործընկերներ, հարգելի լրագրողներ, բավականին երկար ժամանակա չենք հանդիպել, նույնիսկ կարտի զգացմունք ունեմ, ես չգիտեմ դուք ոնց եք, լավ եք։ Զգացմունքներից խոսելուց հետո վարչապետ Կարապետյանն անցում կատարեց թվերին մակրոտնտեսական ցուցանիշները, կառավարության ղեկավարը ներկայացրեց Հայաստանի Հանրապետության լրատվական դաշտին։ Տնտեսական ակտիվության ցուցանիշը 5.1%-ով աճ, արդյունաբերական արտադրանքի ծավալի 11.9% աճ, գյուղատնտեսության համախառը արտադրանքի ծավալը 90.17% աճ։ Աճող թվերից հետո հերթը եկամուտների կանխատեսումներինն է։ Կառավարության ղեկավարի խոսքով 17-ի համեմատ 18-ին կանխատեսում է եկամուտների 8% աճ։ Մեկ շնչին ընկած եկամուտ 18 թվականին ակնկալում ենք $3,985, $3,500 դիմաց, որը 13.85-14% աճ է։ 1.5 ժամվա ընթացքում վարչապետ Կարեն Կարապետյանը պատասխանեց լրագրողների հարցերին տնտեսության վիճակից մինչև քաղաքականություն։ Վարչապետը խոսեց նաև իր 2018 թվականի ապրիլից հետո փոխվարչապետ լինելու մասին։ Հայաստանի Հանրապետական կուսակցությունը առաջարկելու է վարչապետի թեկնածությունը իր կոալիցիոն գործընկերոջ հետ համատեղ։ Նման քննարկումներ մենք չենք ունեցել։ Այդ իսկ պատճառով որևէ պայմանավորվածության մասին խոսելը ուղղակի աբարդյուն է։ Ես հստակ հայտարարել եմ, որ պատրաստ եմ։ Ճիշտ է, հիշում եք։ Իմ աշխատանքը շարունակում եմ, ինչքան որ կարողություն ունեմ, այդ աշխատանքին տրամադրելով։ Ինչ եմ ուզում անել, կարող եմ մի քիչ ամպագորգոր հնչի, դրա համար նախապես ներողություն եմ խնդրում, որտեղ առանձնապես շատ կարծում եմ նման բառապաշար չեմ օգտագործում, ծառայել մեր երկրին։ Եվ ես վստահ եմ, որ մենք հաստատ կարող ենք լավ երկիր ունենալ, տրամաբանական, զարգացող, ինչպիսի որոշում կկայացնի Հայաստանի Հանրապետության կուսակցությունը, շատ պարզ ձևակերպված է։ Մենք նոր սահմանադրություն ենք ընդունել, նոր կարգավիճակի ենք անցնում, որտեղ հստակ ձևակերպված է, թե ինչպես դա կլինի։ Հաջորդ տարի մոտ 5500 պետական ապարատի աշխատող կկրճատվի ըստ բյուջեի պլանավորման։ Կարապետյանը պատասխանեց նաև այդ մարդկանց աշխատաշուկայում հնարավորության և նոր սոցիալական խնդիրների մասին հարցին։ Ասում են, ուսուցիչին ոնց է կրճատում։ Դուք քիչ օրինակ գիտեք, որ ուսուցիչը ուսուցիչ չի։ Ու ավելի լավ է ինքը ուսուցիչ չլինի։ Կամ բժիշկը բժիշկ չի։ Ու լավ է բժիշկ չլինի։ Հենց կրճատում ենք, դու սա գալի գիրտ ինտելիգենտ մարդուն կրճատում ենք։ Մի քիչ ավելի ռացիոնալ է պետք ամեն ինչին լինել, հասկանում եք, պետական ապարատը ավելի մեծ է, քան պետք ալնի։ 2018 թվականի հունվարի 1-ից ուժի մեջ կմտնի նաև հարկային նոր օրենսգիրքը, ենթադրելի մի շարք ապրանքների թանկացումների թվում նաև սեղմված գազն է։ Վարչապետ Կարապետյանին ուղված հարցերից մեկն էլ մշակվող ծրագրի մասին է, որ տրանսպորտը չթանկանա։ Ճիշտն ասած, սեղմված գազի թանկացում ենթադրվում է, թե չէ, ես չգիտեմ։ Ինչ վերաբերվում է այս հարկային մաքսային օրենսգրքից ելնելով, թե ինչ հետևանքներ, ինչ գնային քաղաքականություն կլինի, երբ որ լինի այն ժամանակի կարձագանքին։ Գործադիր ղեկավարը խոսեց նաև երկրում ներդրումային ծրագրերից։ Ներդրումային ծրագրերի հարկ է կան, որոշակի ներդրումային ծրագրերի անոնսը դուք լսել եք, շնող հեք, մոտավժակա ժամանակ կլսեք, Նոյլենդ, Հայկական գյուղ, Սևան ազգային պարկ և այլն։ Մենք բանակցում ենք։ Ֆորտունալորում արձային հեռուստաընկերության հարցնել այն մասին, թե Վանաձորում ինչ ներդրումներ են սպասվում ու կառավարության ղեկավարի հետաքրքրվածությունը մարզի նկատմամբ ինչպիսին է։ Ֆորտունալորում արձային հեռուստաընկերությունն Անահիտ Կարապետյանը, պարոն վարչապետ, ձեր պաշտոնավարման 1 տարվա ընթացքում հասրել եք 3 անգամ լինել Լոռու մարզում, որից 2-ը միայն վերջին ամսին։ Ձեր հետաքրքրվածությունը մարզի նկատմամբ ոնց կբացատրեք և շատ է խոսում Վանաձորի ներդրումային միջավայրի մասին, ի վերջո ինչ սպասենք։ Շնորհակալություն։ Լավ եմ վերաբերվում Լոռու մարզին, շատ
Սիրում եմ Լոռու մարզը, ինչպես բոլոր մնացած մեր մարզերը։ Վանաձորը մեծ ներուժ ունի, շատ բան ունենք այնտեղ անելու, իտալացի մասնագետներին ենք հրավիրել, մեր զբոսաշրջությամբ զբաղվողները վերջերս մեջ ներդրումային ծրագիր ենք սկսել $100 միլիոն արդյունաբերական և գյուղատնտեսական, այս պահին քննարկում ենք, թե պետությունը և համայնքը ինչպիսի գործառույթներ, ենթակառուցվածքային լուծումներ պետք է վերցնի իր վրա, որպիսի միջավայր ստեղծենք, որ բիզնեսը գա այնտեղ։ Այս պահին մենք քննարկում ենք բազմաթիվ ծրագրեր, ընդհանրապես ես նաև ձեզ ուզում եմ տեղակայեմ, օրինակ տեսեք հայկական գյուղ կամ Նոյլենդը, մենք մի տարի դրա վրա աշխատում ենք, այսօր մենք վարձել ենք 4 լավագույն կոնսուլտանտներին այդ ոլորտի, որպիսի պատկերացնեք, ովքեր են, մեկը Universal անողն է, մյուսը Disneyland անողն է, որպիսի զոնինգ անենք, կոնցեպցիայի համար իրանք ուզում են 3 ամիս, 3 ամիս կոնցեպցիայից հետո ուզում են նախագծի համար 3 ամիս, պարզ է, մենք բոլորս ցեցանք է, ինչպես անենք, շուտ անենք, բայց որպիսի լուրջ անենք, հեռանկարային անենք, ներդրումները սխալ չունեն, այս պահին մենք աշխատում ենք Վանաձորի զոնինգի վերաբերյալ, թե ինչ բովանդակություն դնենք, որպիսի Վանաձորը ունենա հետաքրքիր զարգացում, իսկ այդ քաղաքը իրականում մեծ ներուժ ունեցող քաղաք է։ Ոլորտ առ ոլորտ ներկայացնելուց և 3 տեսլենկից ավելի հարցերին պատասխանելուց հետո վարչապետն առանձնացրեց նաև հաջողության և անհաջողության իր վարչապետ լինելու ժամանակաշրջանի սանդղակը ընդգծելով դրական ուղղվածությունը։ Հիմա էլ հայտարարում, աշխարհը շուռ ենք տալու, ունենալու ենք լավ երկիր։ Բազմաթիվ հաջողություններ ունեմ, բազմաթիվ անհաջողություններ։ Անհաջողություններ ավելի քիչ, քան հաջողություններ։ Ասուլիսի ավարտին էլ վարչապետ Կարապետյանը լրագրողներին լավ տրամադրություն մաղթեց, ցանկանալով, որ լրատվական դաշտը մաքսիմալ ուշադիր լինի պետության ծրագրերին ու առաջարկություններով հանդես գա։ Մենք էլ պետք է մեր վրա աշխատենք, մարզպետները, բոլոր կառավարիչները, որևէ ցե կառավարիչ այսօրվա աշխարհի թելադրանքն է այնպիսին, եթե մեկ օր դու ինքդ քո վրա չես աշխատում, որոշ ժամանակ հետո դու ուղղակի ակտուալ չես, ժամանակակից չես։ Ձեզ լավ տրամադրություն, խնդրում եմ քննադատեք մեզ առարկայական։ Պիտակներ մի կպցրեք, ընտանիքի անդամներին մի ներգրավեք, անձնականին մի կպեք։ Շնորհակալություն։ Ստեսյուն։ Անահիտ Կապետյան, Արեն Ավագյան, Մոլորակ, Երևան։ Շարունակում ենք թողարկումը, խոշոր վթարներ են տեղի ունեցել Լոռու մարզում, մեկ մարդ ծանր վիճակում տեղափոխվել է Սպիտակի բժշկական կենտրոն։ Նախորդ խոշոր ավտովթարը տեղի ունեցել Լոռու մարզում ժամը 19:20-ի սահմաններում Վանաձոր Ստեփանավան ավտոճանապարհին Վրաստանի Հանրապետության Բոլնիս գյուղի բնակիչ 22-ամյա Խաչատուր Մանուչարյան իր վարած BMW մակնիշի ավտոմեքենայով դուրս է եկել ճանապարհի երթևեկելի գոտուց և գլխի վայր շրջվել։ Վթարի հետևանքով ավտոմեքենայում հրդեհ է բռնկվել։ Դեպքի վայր ժամանակ շրջկաներ մոտ կես ժամվա ընթացքում մարել են հրդեհը, սակայն մեքենան ամբողջությամբ այրվել է, վթարի ու հրդեհի հետևանքով վիրավորներ չեն եղել։ Եվս մեկ ավտովթար է տեղ ունեցել Սպիտակ Գյումրի ավտոճանապարհին Սարահարթ գյուղի մոտ Մերսեդես մակնիշի ավտոմեքենան դուրս է եկել երթևեկելի գոտու, զբաղվել էլեկտրասյանը։ Վարորդը մարմնական վնասվածներով տեղափոխվել է Սպիտակի բժշկական կենտրոն, որտեղ նրա վիճակը գնահատվել է միջին ծանրության։ Վաշամատինյան, Ռոբերտ Աբրահամյան, Մոլորակ։ Այլ թեմաներ, Լոռու մարզպետ Արթուրն Ալբանդյանը ընդունել է ազգային ժողովի և Ռուսաստանի Դաշնության Դաշնային ժողովի միջև համագործակցության և միջխորհրդարանական հանձնաժողովի համանախագահ Նիկոլայ Ռիչկովի գլխավորած պատվիրակությանը։ Հյուրերը մարզի ղեկավարի ուղեկցությամբ եղել են Ֆիալետովո և Լերմոնտովո համայնքում, որոնցում հիմնականում հազգությամբ ռուսներ են բնակվում։ Լոռու մարզպետ Արթուրն Ալբանդյանը Հայաստանի ազգային ժողովի և Ռուսաստանի Դաշնային ժողովի միջև համագործակցության միջխորհրդարանական հանձնաժողովի նախագահ Նիկոլայ Ռիչկովի գլխավորած պատվիրակության հետ միասին այցելեց մարզի ռուսական Ֆիալետովո և Լերմոնտովո համայնքներ։ Մինչ Լոռու մարզը այցելել է, Ռիչկովի գլխավորած պատվիրակությունը հանդիպել է նախագահ Սերժ Սարգսյանի հետ, վերջինիս հետ քննարկել են հայ-ռուսական հարաբերությունները, ներկայացվել է հանձնաժողովի գործունեությունը։ Երեկ մենք ամեն ինչ ավարտել ենք, հանդիպել ենք նախագահի հետ, հիմա երկու ժամից պետք է մեկնենք Ռուսաստան, բայց որոշեցինք այցելել երկու ռուսական համայնք։
Տարվա ընթացքում գոնե մեկ անգամ միջխորհրդարանական հանձնաժողովը այցելում է Հայաստան, քննարկում հայ-ռուսական հարաբերությունները։ Նիկոլայ Ռիշկովը վերջին անգամ Ֆիալետովա և Լերմոնտովա համայնքներում եղել է 12 տարի առաջ։ Ասում է, որ այս տարիների ընթացքում շատ բան է փոխվել և իրեն հետաքրքիր է տեսնել, թե ինչպես են այստեղ ապրում ռուսները։ Ամենակարևորը, որ նրանք հայ ժողովրդի և կառավարության աջակցությամբ ապրում են համերաշխ, ոչ միան համաձայնություն չկա երկու ազգերի միջև, և հայերը շատ լավ են հասկանում ռուս համայնքին, մենք դրա համար շատ ուրախ ենք։ Հայաստանում ռուսական ամենամեծ համայնքը գտնվում է Լոռու մարզում, այդ իսկ պատճառով Նիկոլայ Ռիշկովի այցելությունը շատ կարևոր էր այստեղ բնակվող ռուսների համար։ Ես համար մեծ պատիվ է այս մարդուն ընդունել մեր մարզում և իրոք բացի այն, որ մեզ համար շատ կարևոր մի անակնկալ էր պան Ռիշկովի այցը, պետք է ասեմ, որ անակնկալ էր նաև Ֆիալետովը և Լերմոնտով համայնքի ռուս բնակիչների համար, որոնք չափից դուրս ուրախ են և մի քանի կարևոր հարցեր կար իրենց հետաքրքրող, նրանք անմիջապես Ռիշկովից ստացան իրենց հարցերի պատասխանները։ 2017-ը հայ-ռուսական հարաբերությունների համար հոբելյանական է։ Այս տարի նշվում է երկու երկրների միջև դիվանագիտական հարաբերությունների հաստատման 25-ամյակը և բարեկամության, համագործակցության և փոխադարձ գործունեության մասին պայմանագրի ստորագրման 20-ամյակը։ Վաչե Մատինյան, Համլետ Պապանյան, Մոլորակ, Ֆիալետովա, Լերմոնտովա։ Այսքանն էինք նախատեսել այս թողարկման համար, սպասվող եղանակի մասին տեղեկությունները վարկյան ներած կներկայացնի Անի Անդրեասյանը, իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս և մաղթում օրվա հաճելի շարունակություն և հաճելի հանգստյան օրեր։Հանրապետության տարածքում նոյեմբերի 4-ից 7-ը սպասվում է առանց տեղումների եղանակ։ Ամսի 8-ին կեսօրից հետո շրջանների զգալի մասում սպասվում է անձրև, կամին արևմտյան 3-ից 8 մետր վարկյան արագությամբ։ Օդի ջերմաստիճանն աշտանաբար կբարձրանա 3-ից 5 աստիճանով, ամսի 8-ից 3-ը կնվազի 2-ից 3 աստիճանով։ Լոռու մարզում բոլոր քաղաքներում կշարունակի պահպանվել բացարձակ արևային եղանակը։ Ջերմաստիճանի բարձրացում կզգացվի 1-ից 2 աստիճանով։ Այժմ ավելի մանրամասն նստ քաղաքների։ Դաշիրում կդիտվի 3 աստիճան ցրտից մինչև 12 աստիճան տաքություն։ Արևելքում կանխատեսվում է գիշերը 3, ցերեկը 14 աստիճան տաքություն։ Սպիտակում կգրանցվի 0-ից մինչև 15 աստիճան տաքություն։ Ստեփանավանում ջերմաստիճանը կլինի գիշերը 2 աստիճան ցուրտ, ցերեկը 12 աստիճան տաքություն։ Վանաձորում սպասվում է 4-ից մինչև 18 աստիճան տաքություն։ Մարզկենտրոնում միայն կեսօրին կդիտվի թեթև ամպամածություն։ Երևանում նոյեմբերի 4-ին կանխատեսվում է 1-ից մինչև 15 աստիճան տաքություն։ Արաբաթյան և կեսօրին կդիտվի ամպամածություն, սակայն երեկոն կլինի արևային։ Մեդուզաներից գոյացած ծածկոցը տարածվել է Ավստրալիայի ափերից մեկում։ Խոսքը ակվամարին անվան հայտնի կապույտ երանգով մեդուզաների մասին է, որոնք յուրաքանչյուր ալիքի հետ էլ ավելի են շատանում ափին։ Չնայած գեղեցիկ արտաքին տեսքին նրանք շատ վտանգավոր են։ Մեդուզաների նման վարքագծի պատճառը բացահայտված չէ, սակայն ինչպես նշում են կլիմայագետները, մեդուզաների քանակը առհասարակ բոլոր օվկիանոսներում կտրուկ աճում է, ինչը կարող է պայմանավորված լինել գլոբալ տաքացմամբ, քանի որ տաք ջրերը շատ ավելի բարենպաստ են նրանց համար։ Առաջիկայում հանգստյան օրերն են, բարի և հաճելի հանգիստ ցտեսություն։